Ձգված մետրոն։ Քանի որ դուք հավաքեցիք մեր ասած թիվը, մենք հիմա կետ ենք։ Ճիշտ է, դուք Вообще записи տակ, չգիտեմ ոնց ասեմ, փոստի տակ թող լինի, իմ անել 120 լայք, այն որ այդ առաջին անգամը, որ այդպես շատ լայքեր եք, ամենաշատը մոտ եղել է 60-ը։ Երեխեք, հիմա քան մոտենում ենք, ոնց որ ապրիլի վախենաս։ Բայց սենց էլ եմ շատ հեռու է։ Դի վրա, հիմա նայ, իրանք հավաքել են այդքան լայք, մենք գնում ենք։ Դաժե ավել են հավաքել։ Դաժե ավել են հավաքել։ Եթե ես իմանայի, որ դուք կհավաքեք այդքան, ես կասեի իրոք 1000 լայք, եմ որ կասեցի, որ շատ կլինի 1000-ը։ Ես երթում չեմ նայում Նիկայի վիդեոն, երթում եմ առանց ոչ մի ծտի, ուղղակի տեղն եմ մոտավորապես, ամենասկզբի մասն եմ տեսել, ու տեղը տենց քայլելու տես բամը, հիշեցի։ Մարփի։ Այն դե, այն ջուրը հիշում ես։ Այստեղով մենք վազում ենք։ Այդ վիդեոն եթե մենք գցենք, ասեն նկարենք։ Մենք ուղղակի Դե շատ դժվար է քայլել ուղղակի։ Վլոգերներին կանցնենք, եթե մենք այդ վիդեոն գցենք։ Բայց Ուղղակի ես չեմ որ եմ գնացել։ Ես մի բան չեմ հասկանում։ Եթե մենք այնտեղ ենք գնացել, վիդեոն հավաքի ինչքան։ Արդեն վստահ եմ ձեր վրա, էլ չեմ ասելու 500 լայք, սպասեք մեզա։ 700 լայք։ Չէ, 1000-ից 1500 այդ ժամանակ, չէ, սպասի, իմ ամենա լավ, 1000 եմ ասում, թող լինի 1000։ Հավաքում եք 1000 լայք ու գնում ենք ավելի վախենալ տեղ կամ հետ տեղ ենք մտնում ու չգիտեմ, ավելի ինչ-որ խորեր ենք գնում։ Անա ինձ ասում հիմա Արփին, ես ուղղակի այդ վիդեոն չէի նայել ու նոր ինքը ասեց, ասա։ Այդ Նիկայի սերիան, որ ես տեսա, այդտեղ երկրորդը դատած շատ բարձր է։ Ու ես մտածում եմ, Մաշիկը կարողանա անցնել, բայց ես չեմ կարողանում։ Հələ մի հատ քար, մի բան կդնենք։ Բանը, էդ էլ մեզ կօգնի Կարոյի վիդեոն։ Զվարթնոցի։ Հա, այն որ դրեց։ Մի հատ չէ դրեց, մի հատ չէ։ Ենք Արփին իր վախով, ես իմ չգիտեմ վախաուրախությամբ։ Ինքս էս աբռ էր։ Չէ, հիմա պետք է էլի ելնենք վերև։ Հա, այո։ Մարդ կա։ Մարդ ա լինելու անկապ չէի գա։ Դուռները բաց են ու մարդ կա։ Հենց այդ վայրկյանին, երբ մենք գնացել էինք, այնտեղ ինչ որ մարդ բացում էր դուռները։ Հարց. ինչի լքված տեղը բացում են այդ դռները։ Մենք մի անգամ տես գցենք, որ պակ է, ու վախեցանք մտնենք։ Ինձ թվում է ամեն ինչ հասկանալի է, եթե դուք այնտեղ տենաք մարդ, ինչ կանեիք, կգնայիք ու կմտնեիք։ Դրա համար մի քիչ գնացինք, հիմա արդեն կտենաք ինչ է լինում։ Դե ինչ անենք հիմա։ Շատ է։ Չէ։ Ինչ ես առաջ։ Կարող մոտենանք, եթե մարդուն հարցնենք, կարանք մտնենք։ Ասա վիդեոյի համար։ Բաց է վառողները։ Այն մարդը գնաց։ Օր չգիտեմ, չի գնաց, կարի կասեն, կարենք մտնենք վիդեո նկարենք։ Ինչ կասես չէ, բայց մի րոպե։ Որ մենք Բայց չի վառողները, կարող ավտո է անում։ Ինձ թվում է ավտո է անում։ Աղա մենք հեչ մարդ։ Բայց ասեմ странный մարդ էր, էս Կարող է հարցնել, արա չէ, странный մարդ, արի գնանք դուրս։ Արա տեսար ոնց էր նայում։ Տեսար ոնց էր նայում։ Տեսար ոնց էր նայում, տեսար։ Արի լի գնանք սասու, տաքնենք մի հատ։ Օ, գլուխ։ Այստեղով կարող մտնենք։ Արա չէ, լուրջ ես կասեի, կարենք մտնենք, բայց հիմա մի Անես մարդ, Չէ, լուրջ, Արփին եմ, Ինչ միտեղ նստել, Այն աղա գնայ։ որ, այն որ նկարել եմ, որ Արփին ասում է նայում եմ էս, այդ ժամանակ նայում եմ իրա վրա, ասենց նայում ես ինչ են անում։ Մաշակ էլ գնանք ինքն մի կես ժամ աշխատենք։ Ավելի վատ արա, ավելի լավ էր իրա հետ խոսային, քան ուղղակի բան։ Չէ, ես վախենում եմ դες մարդուն։ Տես։ Ծակով նայ։ Ավտո է ինձ թվում է հանում, դե ավտո կա դրած։ Մի րոպե, վառոդները։ ինքը իրավունք ունի բացի, ուրեմն ինքը պահակա ինչ-որ բան է։ Ուրեմն վիդեոներում ճիշտ էին գրել։ Ա, դե վիդեոյում ուզում եք անել։ Չգիտեմ, արի գնանք մի քաշա մի տեղ նստենք։ Էլի կարես կամերան ցույց մոտ կա։ Չէ, ոնց որ ինձ ինչ որ թաքուն բան աներ, ու ոնց որ չթողեր ինձ մտնենք են որ հասկացեր այդ ինչ որ բան։ Չէ, սեյց արդեն հնալ է փակ է։ Լավ է, հենց այդ մասը պետք է գա, թե մասը դեռ էլի։ Արա, ստոպ, ինքը իրավունք ունի, դե վառոդները բացի։ Ուրեմն մենք էլ իրավունք ունենք, այ քեզ բան։ Այդիկ կարող է պահակ ուղղակի լինեի։ Գնալու ես գնում։ Ես հիմա գնացինք Սասուդ արդեն հասանք։ Ապա որ Արա, ուրեմն մենք պետք է գիշերը գանք։ Դե մի տեղ գիշերն էին գալիս։ Չէ, գիտեք ես ինչ։ Չէ, գիտեք ինչ հասկացա։ Նայեք։ Մեկան մի հատ առավոտն ա եկել, որ ցույց տվել։ Հետո գիշերն ա եկել, ուրեմն ինքն էլ է ինչ-որ մարդ տեսել։ Ես վերածում եմ Միկան հիմա, դու են Հիմա գիշերը օրինակ կարելի ինչ 4-ը, 3-ը, այդ են բան։ Միկան էս գիշերն էր եկել, որ այդ պահակը չի լինել, չգիտեմ, կարող է այդ բաշխոսը Կարող է այդ ուղղակի, բայց եթե սովորական մարդ է, ոնց ինքը վառոդները բացել։ Էդի ես չեմ ասում։ Չգիտեմ։ Հիմա Մենք նախաճաշեցինք ու հիմա փորձենք նորից ներխուժել։ Ես ուղղակի սենց ասում եմ, մենակ թե Զարմացած եմ ես։ Ես ուղղակի ուզում եմ, որ այդ մարդը, եթե ճիշտն ասեմ, ընդ լինի, ու ես իրեն հարցնում եմ, կարանք մտնենք նկարենք, ու վсё։ Եթե ասի չէ, Եթե ասի չէ, ուրեմն սենց էլ է շատ չի լինելու, ուղղակի լուրջ լինելու։ Դրա համար եմ ասում, ավելի լավ ինքը ընդ լինի։ Հիմա փորձենք, Էլի հետ գնամ։ Փորձենք, չգիտեմ, եթե չլինի, արդեն հետ գնանք տունից հիմա ու նոր վիդեո մտածենք։ Դե վարը չկա։ Վարի մասը։ Բա որ գա։ Արփին, այ պահակը կետա, ոնց որ ինչ-որ տես բան է, օրինակ։ Ամենաստրաննի բանը այն է, որ սա բաց է ինձ հիմա դուռը։ Արա խնդրում եմ, այդ մարդը թող գա, ես իրան ասեմ ուղղակի, ու վсё։ Կասի չէ, ուրեմն կստացվի, որ չեն կարող նկարել։ Կասի հա կնկարեն։ Ուղիղ կետ է, որ դա կփռան կնայենք ոնց է։ Աստիճանները արդեն մեջն են իրա։ Արփ, ավտո է աստեղով անցել։ Այդ եմ ասում, ստեղով ավտոներ են։ Չէ, նայ, այնտեղով ավտոն անցել է, կարող է ինքը գնացել է։ Այ մտնենք աղբոր պես։ Բա որ բռնեն։ Կհարցնեն ինչի համար եք մտել, մենք կասենք վիդեոյի համար։ Ուզում ենք մտնենք, նկարենք ներսը։ Բայց քեզ սենց странный չի, որ ինքը բացել է ու գնացել է։ Ինձ թվում է ներսն է, չգիտեմ։ Արի մտնենք։ Երևան մենք այս Ամեն այս ապուշության պատճառով իրար միս ենք ուտում։ Սիրտս կանգն է, ես ասում եմ, այ, մի րոպե։ Նաշանգիստ։ Արի այս։ Այդ մասը դե երկայն հիմա որոշում ենք։ Ուղիղ 15 րոպե որոշում ենք։ 15 րոպե սրտի կանգնենք որոշենք։ Չէ, կամ պետք է մենք ուղղակի սպասենք այդ մարդը դուրս գա։ Կամ է անկապ Բայց ինձ թվում է, որ ավտոն է ինքը քաշել, բայց եթե ավտոն քաշել է, պետք է վառոդը փակի, չէ։ Բայց եթե փակ, այդ նշանակում է, որ ինքը ներսն է ուրեմն։ Մի ասի, ուր գնանք, եթե այնտեղ գիտես, որ մարդ կա, ասում է, ուրեմն ինքը ներսն է, դե արի գնանք։ Կամ մենք իրեն գտնում ենք։ Կարող եմ մտնենք, ասենք, ստե մեկը կա։ Արի։ Արա, չես վախում, չեմ հասկանում, էս ինչ է։ Վախում եմ, ճիշտ որ ասեմ, վախում եմ, ուղղակի ուզում եմ ես այս սերիան նկարել, չգիտեմ։ Լավ, արի։ Կարաս դու ասես, ստե մեկը կա։ Մայրա մեջն ենք է։ Արի, հանգիստ արի։ Հանգիստ քայլում ենք, առանց խոճապի։ Կներեք։ Մամ, թե ես միանում եմ, ասեցի, ես ասեցի կներեք, սա ինչ-որ մեկը կա, շարունակություն ոնց վախեցել եմ ուղղակի ասեմ, եկա ասել եմ կներեք։ Կներեք։ Դե ուզում ասես, թե մեկը կա, որ ախում։ Բայց Գնայք, այստեղ հանգստանում, ուզում եմ գնամ մեջ, հենց այնտեղ կանգնում ենք արդեն։ Ինչ որ մեկը գալիս է տարօրինակ ձևով, չգիտեմ։ Վախը, նայեք, այս մասը ես հանգիստ եմ, ուզում եմ գնամ։ Հենց ասում եմ այդ մասը վախ։ Մոտ էլ է նույնը։ Հա, բայց ես ասեցի կներեք, այդ կամաց։ Չգիտեմ, ես հիմա ուզում եմ գնամ, հա։ Գնա։ Արա, արի հետո։ Գնա, ես տես նկարեմ, հետո եթե տենում բան չի լինում, ես էլ կգամ։ Դու բան չի լինում։ Կարող գիտես գնամ մնդեղ երկրաշարժը սկսում։ Հանգիստ քայլի, հանգիստ քայլի։ Հենց մոտենանք, խոսենք հանգիստ։ Կամ կփախնենք։ Չգիտեմ, որ փախնենք ինձ։ Արա, ջանով չեմ կարող գնամ։ Նաշա որտեղ է, չեմ հասկանում։ Չգիտեմ, պետք է այն աստիճանը, չի։ Գիտեմ, ոչ ես արդեն սկսում եմ վախենալ։ Արի լավ։ Արա, այդ մարդը այնտեղ էր, հենց ուղղակի դրա համար չեմ կարող գնամ այն կողմ։ Ոնց որ երկու անչափահաս երեխեք են գնացել, եթե նո չեք կարանալու մտնեք այնտեղ։ Երեխեք։ Բայց հիմա ստացվել է։ Մեծ որ նայեք մինչև վերջ։ Հանգիստ հիմա գնում, նայ, չենք գնամ։ Հանգիստ գնա, մի մտածի։ Ոնց որ կարող է սենց կենդանի լինի, օրինակ։ Կարող է գալ լինի, աղվես։ Չէ, գալ, այդպես չէ, օրինակ չղջիկ լինի։ Նայի, այն մասը բանալի տեղ կա, փաստորեն էդի իրականում պահակն է ստեի։ Հա, բա էդ եմ ասում։ Հա, բայց ստեղ կա պահակ մնում, ինչ որ սենց Կարող է այնտեղ օրինակ ինչ որ տոկ կա, եթե կպնես այդ տոկին, օրինակ Մաշա, չգիտեմ, նկարում ես այս ապուշ բանի հետ է։ Բայց մտածի, որ մենք արդեն մտել ենք, մեզ մենակ ճամփեն ա մնում։ Երբ կանգնած ոնց մնա։ Չէ, չէ, ենք գնում։ Դե ամկա վիդեո ես նկարում, ինչ ա։ Դու գնա դե, գնա, հետևից նկարեմ քեզ։ Ձեռս անում։ Ես պետք է առաջինը գնամ։ Այ երկուսս գնանք։ Արի։ Բարեկամ մտնեն։ Չգիտեմ, բայց դե քշի ճամփով։ Մենք որ վաղ մնալու ենք, չգիտեմ։ Այստեղ ինքը խաբում ա մեզ, ստեղ ոնց կարաս մտնես, տեղ չկա։ Ստոպ, այն էրա վրա չի թրե։ Այն երայի վրայով ա թրե, երդվում են բանի վրայով ա թրե։ Այն վրա այսինքն այն մասով թռավ, եկավ այն մասով, հիմա այնի պետք է մտածենք։ Այս դեբիլությունից հոտ ա գալի։ Քո քայլերն ա։ Չէ, մի կանք այդ ժամանակ Ջուն չկա։ հա, ջուն չկա։ Այ այնտեղ ա, հայ, վստահ եմ այնտեղ ա եղել։ Սա հա Ոնց ես սրա վրայով դու թռնելու։ Ես քեզ չեմ կարող գրկեմ։ Ոնց ես դու սրա վրայով թռնելու։ Հարց։ Արի կեթանք։ Արի։ Անցի դե։ Զգուշ այդ բաների մի կպի։ Այս մի կայ։ Հա, գիտեմ։ Բայց ոնց ես դու դրա վրայով թռնելու։ Արբի տակը ջարդած է, դու ոնց ես պատկերացնում դու ընդ գնաս։ Մաշա, չես ուզում հիմա նկարել։ Ուզում եմ, բայց ոնց են գնալու, եթե տակը ջարդած է, չեմ ուզում մեռնեմ ամենաառաջից։ Երվել, երեխեք, ես լուրջ տեսել էի, որ նույնիսկ թռել նայել էի, որ տակը բան չկա ու ես ճիշտ էի։ Բայց ուղղակի ես քանի որ Վիկայի վիդեոն չէի նայել, ես չգիտեի, որ հետևի կողմից մենք պետք է մտնենք։ Մենք, նայեք, կար հետևը ու դեմը։ Մենք գիտեինք միանգամից, որ դեմն ա, դեմն ա, յանում մի կան ստեղ ա եղել բան։ Բայց ես նկատել էի, որ տակը ջարդած է, դրա համար ռիսկ չարեցի գնամ։ Իսկ եթե մենք անցնեինք այն կողմը ու տենայի, որ նորմալ ա, մենք երդվում եմ կգնայինք։ Հիմա նայեք ինչ ա եղել ուղղակի, հələ երկար դուք տեսնելու եք դաժե տունը, ոնց ենք մենք խոսում։ Ամենաառաջից Միկան այսպես է բռնում, այսպես մոտել է բռնում։ Բայց շատ լավ։ Արա Միկա, խես պետք է նկարեմ։ Ինձ թվում է 548 լայքի ացանում է։ Տոֆա ինչ ես անում եկի։ Ուզում եմ տենամ ընդ։ Արփի մարդ է գալիս։ Ուտե։ Այնտեղ տեղ չկա գնալու, նայեցի։ Ինքը ուղղակի տեղ ա ցույց եմ տալի, որ այնտեղ աստիճան չկա։ Այդ մարդը հելնում նայում է, որ այնտեղ ասում է աստիճան կա, ասում, բայց ես նայել եմ, որ ձեզ էլ ցույց եմ տվել, հենց այդ վիդեոն չկա այնտեղ, այդ աստիճան, ու դուք տեսաք ձեր աչքերով, ասում է չկա։ Իսկ եթե ինքը ասեր չէ չկա, մենք կարող է նաև ֆռայինք և գնանք այն կողմը։ Հիմա նայեք ուրիշ տեղ ինչ ենք արել։ Ես ճիշտ էի, որ այնտեղ տեղ չկա գնալու։ Իսկ ինքը ասում է կա, կա։ Աստիճան։ Խի ասում։ Ուրիշ գնացել։ Էս ուղղակի ինքը նկար։ Ինձ թվում է ինքը ուղղակի տեղ է զակաց տվել, էս էլ ցույց է տվել, յանիշ տեղ է մտնում։ Չհասկացա, թե ինքը մինչև հիմա չեմ հասկանում, թե ոնց էր ինքը տեսել աստիճան։ Ու սենց նայում է, ասում է երդվում եմ այնտեղ է, երդվում եմ կա։ Չկար, Արփի սխալվել ես։ Ես չեմ գնում։ Հասկացեք, ես եմ ասում, որ չէ, չեմ գնում, որովհետև ես տեսել եմ այնտեղ ծակ, ու այնտեղ եթե մենք թռնելու ենք ու ընկնենք այդ ծակի մեջ ու իմաստը։ Եթե ես տենայի աստիճան, ես կգնայի, երդվում եմ, ես անկա պետք է հեռու տեղ չէի գնա, այնը չի մեր, շատ հեռու էր։ Բայց, նու, եթե ես տենում եմ, ես հասուն մարդ։ Մի րոպե։ Լավ, ասենք թե ես մեծ եմ արդեն, ու ես հասկանում եմ, որ եթե իսկականից ջարդած եմ, որ այնտեղ անհնար է, կանգնես ընկնելու ես, ես ասել եմ, որ չեմ գնալու։ Բայց չգիտեմ որտեղ այդ մարդը տեսավ այդ աստիճանը, արա սաղ այդ մի հատ աստիճանը, որ ինքը ասեց, ես տեսել եմ, այդ սաղ խառնեց, սաղ այսենց պտտացրեց, որ ասեր չկա, մենք կարող ենք նաև ֆռայինք գտնենք ուրիշ տեղ։ Ասեց կա, արա։ Խի Արփի, խի ասիր կա։ Որ ինքը ասում է Միկայի վիդեո եմ, ես էդի տեսել եմ։ Ինքը ուղղակի որ Միկայի վիդեոյում այդ նույն բանը տեսել է, ինքը արդեն յանում ունդ աստիճան կա։ Արփի, էս ինչ խելացի բան արեցիր իրոք։ Ուղղակի որ դեմը տենց էր նույն Միկայի պես էր, նշանակում է ընդ աստիճան կա։ Տենց չի աշխատում էդի։ Նույն բանը փաստորեն հետևը կար ու հետևով պետք է գնայինք։ Արփի, սա խառնել ես իրար։ Ես քո մամայի ответственность եմ վերցրել քեզ։ Հիմա մի բան քեզ լինի, ոնց ես դու հետո հելնելու տեից։ Իջնելը իջնենք, էդի գիտեմ ես, բայց ոնց ես հելնելու։ Հեշտ։ Աստիճանները չգիտես ոնց են, հիմա ես երբ ոնց է դուրս Դե աստիճան չկար։ Ես տեսա, որ այնտեղ աստիճան կա, ես տեսել եմ։ Ցածրես որտեղ։ Հենց այս վիդեոն հելնի, ես վստահ եմ, որ դու կնայես, մի հատ զանգի այդ պահին ասա որտեղ դու ինձ տեսար, էլի։ Զանգի, առանց կատակ։ Ասում ես այնտեղ բան չկա։ Կա, ճիշտ եմ ասում։ Վայ։ Արա։ Երեխեք, ուղղակի մնացած ժամանակում մենք իրար հետ կռվում էինք։ Մի 10 րոպե, որը վիդեոյով նկարել եմ, մենք կռվել ենք։ Պատկերացրեք, առանց վիդեոյի ինչքան ենք կռվել։ Ինքը ուրիշ բան էր ասում, ես ուրիշ բան էի ասում։ Խի ասենք, եթե ինքը այդ բան չասեր աստիճանը, մենք կարող է ուրիշ տեղ գտնեինք, ուրիշ բան անենք։ Ինքը ինձ ապացուցում էր, որ այնտեղ աստիճան կա։ Ես արդեն իմ մեջ գիտեի, որ այնտեղ աստիճան կա։ Երդվում եմ, բայց Ուզում ես մորոժնիկ քեզ առ։ Էս շոքին։ Ինքը հիվանդ է հիմա։ Որ հիվանդանաս, ինձ շմարհա։ Հա, գնել ենք չիտես, ես մորոժնին ու էս ցպին հաստատ չէի ուտի, եւ որ չգիտեմ ինքը ոնց որոշեց էս ցպին էդ ուտել։ Ես հիվանդություն, որ մարդիկ այդ շոկոլադ են ստանում։ Բայց ես չիտես եմ որ Ես ձմեռը Հիմա հիմա տատիները այս ձեռքով նայում են նրանք տատի։ Դեն ոտով գնանք էլի։ Չէ։ Ահա։ Անրին եք սիրում, թե կեչուպինը, Արփին իրան ասա չեմ կարող կծեմ, որտեվ շատ սառն է։ Ես իրան ասեցի, հաստատ է դու ուզում ես, ասեց հա։ Մի հատ հաց ուտենք ու բան, ու ես ասեցի եկեք նայենք մի հատ Միկա Թանգյանինը, ու ես նկարել էի, հիշում եք տեղը, իրա մոտ այ սենց է, մեր մոտ սենց չէր։ Ճիշտ ասում է, եղեք։ Մենք ստուգեցինք, Արփին նոր ասում էր նույնն է, նույնն է, ես հետո մտա։ Ես տես այդ տակը ջարդած են մեր Մերը ասացին, Արփին ասում է, որ մեր մոտ ջարդած էր տակը։ Հազիվ դու հասկացար ամեն ինչը, որ Արփի ջան, սա խառնել է իր իրար, հետո անընդհատ դու ինձ ուրիշ բան իր ապացուցում, ես քեզ ուրիշ բան։ Մենք եկանք տուն, ես իրան սենց ասաց, ապացուցեցի, որ մեր մոտ տակը ջարդած էր, Միկայի մոտ ուրիշ տեղ էր, իրա վիդեոն նայելով։ Ու եթե հենց եկանք տուն, հա, ճիշտ է, բան, մերը ուրիշ էր։ Բայց ես որ քեզ 5 ժամ ասում էի, չէիր լսում։ Անդե մի տեղ դու քո աստիճանն էիր ստեղծել։ Մի քիչ ուտ։ Ահա։ Բայց մերը Էդ էի ուզում բացատրեի ձեզ, որ ընդեից կարանք ընկնենք, էդ էի ուզում ձեզ հասկացնել։ Ժամանակ ես ուղղակի իրար հետ կռվում ենք, երդում եմ ուղղակի իրար հետ կռվում ենք։ Ինքը ինձ ուրիշ բան էր ասում, ես իրան ուրիշ բան ենք ասում ու այդ ամեն ինչը դաժե արագացնել չի լինի, ուղղակի ջնջում հանում եմ, որ անիմաստ մի 10 րոպե իրար հետ կռվել ենք այդ վիդեոյով, երբ նկարել եմ, պատկերացրեք, որը չեմ նկարել, ինչքան ենք կռվել։ Ուրեմն մենք հակառակ կողմից, մենք ինչ-որ սխալ բան ենք արել, չգիտեմ։ Մենք պետք է այն կողմից գնենք, մենք սխալ կողմով ենք գնացել ուղղակի։ Ասում եմ, որ Արփին սենց հանգիստ ասում է, որտեվ այդ ամեն ինչը իրա պատճառով էր եղել, որ մենք չմտանք տենց էլ։ Մենք եթե այն կողմից գնայինք 1000% մենք իջնեինք ներքև։ Գնացինք ուղղակի, մի կողմը նայեցինք ու հետ եկանք։ Արա դե ես պետք է նայ այս վիդեոն նոր գնայ, էլի։ Այս մաշինան ասում է մի քիչ երկար մնաս, ոսի ուսումնասիրենք։ Вообще չհասկացա, ինչ նենգ սուտ էր։ Դու ասում էիր այնտեղ աստիճան կա, այնտեղ քո աստիճանն էիր ստեղծել ու հիմա դու ինձ մեղադրում ես, որ ես չեմ ֆռացել։ Վիդեո կար, նկարացես այդ վիդեոն, նկարը կդնենք, այ սենց ա մեր մոտ։ Լավ ա, ես էդի նկարել էի ու մենք նայեցինք, որ մեր մոտ ջարդած ա պոլը, իսկ իրա մոտ նորմալ պոլ ա, այն որ սիրուն ասում ա, արի մտի ներս։ Ոչխարություն, դեբիլություն, չգիտեմ, ապուշություն չենք եղել, մենք իրոք պետք է մի հատ սենց կրուկ ֆռայինք, ուղղակի շատ վախենալու էր։ Ես ուղղակի վախում էի, ահա որ։ Սենց բան է, որ գնաս ու տենաս բացում են դռները, որ հենց այդ պահին, այնց սենց անհասկանալի։ Գնում ես, նայեք երեխեք։ Գնում ես, տեսնում ես, նայեք, ինչ որ մեկը այսպես բացում է դռները։ Օրինակ, մի կան ինչ մոտ փակ էր։ Ու ավելին ասեմ, այդտեղ ինչ որ պահակ բան չկար։ Երեխեք, հեսա հաց ուտենք մի հատ։ Նայեք, այ մենք այն կողմով ենք, վայ, որ մենք այն կողմով ենք գնացել, իսկ ինքը այս կողմով։ Հիմա բացատրեմ, թե ինչի այս վիդեոն ստացվեց այսպես։ Մենք իհարկե պետք է մտնեինք այդ լքված մետրո, բայց ամեն ինչ խառնվեց, ոնց որ այսպեսի ինչ որ դեբիլություն ստացվեց։ Այդտեղ փոս ա, որ մենք կարող էինք կողքը լինի տեղ մտնելու։ Եթե մենք ֆռայինք փոսը ու ես տենամ, որ այնտեղ հաստատ կլիներ մտնելու ձև, ես կմտնեի, նույնիսկ մենք կարող է վաղը մտնենք, բայց վաղը արդեն նոր տարի, ասվեց։ Երեխեք, կարող է ես երբ կմամարի մենք գնանք, բայց ինձ էլ հասկացեք, 8 տարեկան երեխա, այնտեղ փոս ա։ Լավ ա մենք չգնացինք, լավ ա ես ճիշտ էի փաստորեն, որտեվ այդտեղ լուրջ ջարդած պոլ էր ու մենք կարինք գնենք ու Հələ երեխեք, շատ եմ վատ բանի մասին մտածում, սխալ, շատ եմ սենց բաներ անում, բայց այդ ուղղակի կատակ։ Դες մի մտածեք լուրջ եմ անում։ Ուղղակի մենք փորձեցինք գնալ, բայց չստացվեց դուրս է գալի։ Իսկ հիմա մենք հələ այդքան մեծ չենք, որ դա կարողանանք անենք, խնդրում եմ լայքեք ու բաժանեք, որ հասկանամ դուք ինձ հասկանում եք։ Մի կողմից ուրախ եմ, որ ես ճիշտ եմ, որովհետև պատկերացնում եք, մենք իրոք լսեի Արփին ու գնայի տեղ, դուրս է գալի այդ պոլը ծակ էր, որովհետև մենք էլ տեսանք դաժե, որ ծակ ա պոլը։ Մենք ընկնելու ենք ու հետո տես չգիտեմ ոնց ելնեինք, լավ ա ես ինձ լսեցի, ոչ թե Արփին։ Այդ վիդեոն լինելու է ալիքում։ Սենց եմ ասում, լինելու է։ Իսկ վիդեոները վախենալու դուրս են գալու, էլի հավաքում ոնց որ գրած էր նոր 100 բաժանորդ, եթե չհասկացաք ինչ էր գրած 100 subscribe, 100 բաժանորդ եք հավաքում այս վիդեոյից։ Ու հավաքում եք 700 լայք, ամառը երդվում եմ, կգնամ ու կմտնեմ այնտեղ, որտեվ արդեն ճանապարհը գիտենք, արդեն ճանապարհը գիտենք, սաղ նորմալ է լինելու, վստահ եմ ընենց որ միանգամից եթե բաժ եք լինում ու լայքում եք, նույնիսկ ամառը չէ, կարող է, չգիտեմ երբ արդեն գնամ։ Ընենց որ սպասում եմ ձեզ։ Արդեն շատ քիչ է մնացել, ասեմ։ Մնացել է շատ քիչ։ Լավ, երեխեք ջան, խնդրում եմ հիմա, ուղղակի, հավաքում եք այդքան ու ես գնում եմ ու մի բան էլ ասեմ, արդեն ոչ թե ես ու մենակ Արփին կգնանք, այ մեր հետ կլինի նաև, օրինակ, իմ եղբայրը։ Հաջողություն։ Հաջողություն ձեր հետ է, Մաշա։ Հոգնել ուղղակի եկել եմ պարկերում ու